Բարև բարեկամներ, կարծում եմ ամեն մեկիս կյանքում գալիս է մի պահ, երբ սկսում ենք բացահայտել ինքներս մեզ և հասկանում, որ մեր արտաքինը, վարքագիծը, սովորություններն ու աշխարհայացքը մեր ազգային կերպարի անբաժանելի մասն են կազմում։ Մի խոսքով մենք սկսում ենք զգալ մեր լայն իմաստով հայության դրսևորումը բոլոր հնարավոր ձևերով։ Իսկ երբ հարցը վերաբերում է հայ ծագումնաբանությանը, շատ ավելին կա բացահայտելու, քանզի մեզանից յուրաքանչյուրի տոհմը բջիջն է մեր ժողովրդի և իր ներդրումն ունի նրա պատմության, մշակույթի և հոգևոր հարստության կերտման գործում։ Մեզանից շատերի տոհմաբանական ծագման իմացությունը սահմանափակվում է միայն հոր պապով կամ պապի պապով։ Իսկ թե ովքեր են եղել տոհմի ավելի վաղ ճյուղերը, շատ հաճախ մեզ համար մնում է անհայտ։ Եվ մեծ երջանկություն է, երբ տոհմում հայտնվում է մեկը, ով սկսում է պեղել բոլոր ընտանեկան արխիվները, հայտնաբերելով ճանաչված ու չճանաչված բարեկամներին, և փորփրելով տատիկների և պապիկների հին նկարներով և ձեռագրերով լի արկղերը, հավաքում է ընտանիքի պատմություններն ու լեգենդները, ստեղծելով իր գերդաստանի տոհմածառը։ Բեգլարյանների գերդաստանի դեպքում այդ մեկը Յուրի Բեգլարյանն էր, ով կարողացավ երկար տարիների տքնաջան աշխատանքի շնորհիվ ամբողջացնել իր տոհմի պատմությունը։ Մենք պիտի իմանանք, ով ենք մենք, որտեղից ենք եկել և մեր ճանապարհը ուր է տանում։ Մեր տոհմածառը Երևանա եկալ երևի մի պատրվակով։ Մեզ տողում, մայրական կողմից բարեկամ ունեինք, որին մենք հորս երեխաները ոչ ոք չէր իմանում, որպեսի բարեկամ կա, ծրված մեր տողմը մեծա, ծրված ենք և այդպես էլ շատ նոր ես թաղլարում էլ ենք նորից մի բարեկամ գտել, անհայտ։ Նա սկսումա տոհմածառ կազմելը, հետաքրքրվելը, մեր արմատները որտեղից են գալիս։ Նա գտելա, որ Սարուշենից է մեր արմատները գալիս, Շահումյանից, հետո չեր էս գյուղերը, և իմանալը, որ կար մի շուկայի խաղագործական սովխոզում, սովխոզի ժամանակ, Արաքսը անունով աղջիկը աշխատում, կինը աշխատում, հետաքրվելով եկել գտել նրա։ Հետո սկսելա մեր բարեկամությունը, բայց մեր տոհմից է, մենք նրա տոհմից ենք և այլն։ Եվ նա սկսելա այդ տոհմածառը ինքը պատրաստել։ Մահվանից մի 20-25 օր առաջ նա եկել էր մեր տունը, հետո իր հետ բերելով մի տոհմածառ։ Այն տոհմածառը Յուրիկի մոտ է։ Գուցե այս տոհմածառ կազմելու առիթ հենց այնտեղից է եղել։ Մենք իմանում էինք, որ նա կազմում այդ տոհմածառը։ Ինքն էլ ասում էր, վերջում ես փոխադրելու եմ ձեզ։ Եվ դրանից հետո Յուրիկը սկսել ինձ թվում է տոհմով, տոհմածառով զբաղվել և նրա մոտ ահագին տեղեկություններ, ահագին նոր-նոր փաստեր է Երևան եկել։ Մեր տոհմը ըստ իմ հետազոտությունների, ուսումնասիրությունների ու մարդկանց հետ բանավոր ցույցերն ու ապացույցները բերեցի նրան, որ մենք Շահումյանից տեղափոխված եկած ստեղ, իսկ Շահումյանը տա մեր Արցախի հյուսիսային դարպասն է, և ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ այնտեղ Մելիք Բեգլարովները եղել են Մելիքությունների դեր ժամանակաշրջանում, եղել են բավականին ճանաչված ազդեցիկ տոհմ էր։ Այդ տոհմը ինչ-որ բարեկամական, ինչ-որ կապեր ունեին Արանշահիկների, տոհմի ազգակցական ինչ-որ կապեր ունեին։ Եվ շատ եմ լսալ անգամ մեր մեծերից էլ, որ Բեգլարյանների տոհմը կամ Մելիք Բեգլարովների տոհմը եղել են առավել համարձակ, մանավանդ ազգային ազգագրական շարժման,
ազգը ներկայացնող դրույթներում նրանք միշտ եղել են ազգապահպան գործում։ Եվ պատահական չէ, որ նրանք տեղափոխվելով Արցախի տարբեր տարածք, Լեռնային Ղարաբաղի տարբեր շրջանները, հայտնվել են Բեգլարյանների տոհմից, թե Մարտունու շրջանում, թե Ասկյայանի շրջանում, թե Հադրութի շրջանում, թե Շուշիի շրջանում, ամենտեղ կան Բեգլարյաններ։ Ես չեմ կարծում, որ բոլորն էլ հենց մեր տոհմին են պատկանում, բայց նրանք, ովքեր կրում են այդ ազգանունը, ովքեր ես օրինակ հանդիպել եմ մարդկանց, որոնք իրենք էլ հաստատել են իրենց բանավոր վկայության, որ իսկապես ասում են, որ մենք շահումյանցիներ ենք։ Ես հիշում եմ, մի անգամ Արտակ Բեգլարյանի հետ մեզ մոտ հանդիպեցի, ասի, ես պիսի գործ եմ նախաձեռնալ, ասում եմ, շատ լավ կլինի, ես գիտեմ, որ մենք եկվորներ ենք, այն էլ գարդման աշխարհից, այսինքն Շահումյանից լի։ Ես համոզվեցի, որ իրոք իմ հետազոտությունները դրական արդյունք տալու են։ Այդ աշխատանքները, երբ մի անգամ ասեց, ուզում եմ տոհմի մասին բան ասեմ, ես չէի պատկերացնում, որ տոհմը այն նկարնա և ինչքան կան, ինչքան ազգաններ կան։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել հորեղբորս Յուրիկ Բեգլարյանին տարիների կատարած այդ մեծ աշխատանքի համար, որովհետև ես ինչքան ինձ հիշում եմ, իմ հորեղբարս փաստեր էր հավաքում, շրջում էր ամբողջ Ղարաբաղով, բարեկամներով, ամեն տարի շարունակ նոր փաստեր, նոր գրառություններ, ու շատ գոհ եմ, որ վերջապես ավարտվելա, որ վերջապես կա այն միտքը, որ հղացել էր հորեղբորս գլխում, որ այսօր կա այդ տոհմածառը, կա վկայություններ մեր նախնիների մասին, ու ես շատ հպարտ եմ, որ սերում եմ Բեգլարյանների տոհմից։ Անշուշտ Յուրի Բեգլարյանի երկարամյա պեղումներն իրենց արդյունքն ունեցան, քանզի ոչ միայն ամբողջացավ նրանց գերդաստանի տոհմածառը, այլև բացահայտվեցին ու տոհմի հաջորդ սերունդներին ճանաչելի դարձան իրենց նախնիները՝ բնավորության առանձնահատկություններով, նախասիրություններով, ճակատագրերով, կատարած բարի գործերով։ Երբ որ նրանք տեղափոխվան, նրանք ոչ թե ձգտալան իրենց ներկայացնեն կամ իրենց զարգացնեն, և ոչ միայն Բեգլարյանները, այլ ընտեղից երկացներին իրենք հավաքագրեցին իրար մոտ ամբողջական պահելու համար և ընդհանուրություն ունենալու համար, տարբեր ազգերից եկան ու ստեղծեցին միավորումներ կամ ընտանիքներ կազմեցին, որպեսզի շահումյանցիները կամ այդ եկվորները, որպեսզի լինեն միասնական։ Ես գիտեմ, որ Խնձորեստանում Բեգլարյանների տոհմի ներկայացուցիչները մի մեծ թաղամաս են կազմում, և սա եղել է նրա համար և իրար պաշտպան լինել, և իրար աջակից լինել միասնականությունը պահպանելու համար։ Բեգլարյանների տոհմի արմատը այսպես է եկել բիկ հասկացությունից, որ դրանք եղել են ուրեմն բարձր աստիճաններ ներկայացնող կառավարության կամ ասենք պետության կողմից ճանաչված մարդիկ են եղել, և աջակցություն ցույց տալով ոչ միայն ժողովրդին, այլ նաև անկարող կամ չունևորների նկատմամբ, նրանք հաճախ դուրս էին գալիս մարդկանց հետ միասին, տանում էին անտառները և բերք հավաքելու և որսի էին գնում։ Հերթական մի նման որսի ընթացքում դա պատահական, թե դժբախտաբար, չգիտեմ, բայց հետագայում պարզվեց, որ բարեբախտաբար նրանք գտնում են մի բարուր, մի երեխայի, արու զավակի, հետո հանձնարարում են, բերում են տուն, պահում, խնամում, թե տիրոջը կգտնեն ու կտան տիրոջը, ու այդպես էլ չգտնվեց, ու այդ բարեհոգի մարդը վերցրեց ու երկու տարի հետո նկատեց մի արտարուժ բան, ոչ տեսնում է, ոչ էլ խոսում է այդ երեխան, և նրան երկու տարեկանում միայն անվանակոչեց Լալա, լալ հասկացության մեջ մտնելով, և
Этаван ворте греч. Мы не Юрикина, сорасм, мест митор, бедар, анану лалвар. Днек, евать, пе, азганам не днек. Есть пьес, екели мету на харс. Это азганам не дуре екель. А мы с ну сасм, мы узме похил азганнас. Асма похил, ищ кого. Похеци. Ворте грелю, чето анвана кучец, у болорин хазнарарец. Вор ев лалабека, ев балабека, нара ерку таванерна. Тукунек наев лала анунов, вор иркуси анунерна антанерацуна. Лала барас тегелача, миаснаканучан хет капун. Вор ев лалабека, ев балабека, ирку ехпор хаскачунне, ирку ехпор амбохчаканучуне казмох ануванме. Пахец метацрец, антани дарцан, ев тара антаника, ну шат чугоятевес, вот ев. Таганер чичунер, химнаканым ахчикнер. Это балабеки кормы, там менкунг, вор мичехимаэл энэн мэр югум унтанихнеркан, кармишукаем унтанихнеркан. Ев лалабекине вор эсур, эс арцахян шажман хэт капват, эс азгайназнагракан антарумнери хэт капват бакви, химнаканым таранк баква бнакан ягэ. У интерес терапевтов не сеян Кавказ. Мертвыми хет капвац, егалан камавора каннер, шат камавора каннер, воронк маснак цалан, кагатия кампатиразмин, маснак цалан, асинке Русастане, Русакан цари банакун, егалан астичана ворнер. Транк егалан цари когмит, зимвора гарвац, зимворнер, уянкер камавора каннер. Воронк ев маснак цалан Анкам азгайн азгаракан шажмана. Советы верекал артен нранг уянцен хакусту, уянцен зенк зраха, поханакал нартен рама гарчов, камиворове ареста вори ашатанков. Байс нранг шкапес егалан террусастани, казмун ворпес зинворнер, евте хетагайм екац, азгайн азгаракан шажман, кам цераспанутсян таринерин, кам кхаокатсякан патязми таринерин. Айт тагайи куйры, хишуму вор патмала вор, имахпер баку элэла зинворакан. Царен банакумы царайиз зинворакан. Ес эткана иранана лысалан, эрку ахпен элэ дзига. Халэн аминты ес некаяцаят вор куйры, ахпор накара дзию вора кангнац, инк дзерагорцала. Мер тогмит ес ерек чугу некаяцунох, Ев хайнакан патиразмум, ев арцахян патиразмум. Он это целанг коруснер, марткаин коруснер. Эт корусты масин ес карован нашел мэр авах вортин, наирин. Воро ерко анкам вилавору велу цето. Бусишкнера наран горцогэцин Русастан. Арочакана вилакагнелу хамар. У этпесел инка чойрадарцав. Այո, մեր հայերիս պատմական անցյալը և ներկան լի են մեր ժողովրդի կյանքի և մաքարման հերոսական ու ողբերգական դրվագներով։ Եվ նայելով զինվորական համազգեստ գրող Բեկլարյանների տոհմի ներկայացուցիչների հին լուսանկարներն ու լսելով նրանց մասին պատմությունները, հիմք ունենք ասելու, որ մեծ են այդ գերդաստանի ներկայացուցիչների մասնակցությունը, ինչպես 20-րդ դարասկզբի, այնպես էլ մեր արցախյան ազգային ազատագրական պայքարին։ Իդեպ Բեկլարյանների տոհմի ներկայացուցիչների վկայությամբ այս գերդաստանը տվել է ոչ միայն արժանի հայրենիքի պաշտպաններ, այլ նաև իր պետության ու ազգի բարորության գործում անխոնջ նվիրյալներ։ Այսպես 20-րդ դարում Բեկլարյանների տոհմի ամենավառ ներկայացուցիչներից մեկը Ավանես Բեկլարյանն էր։ Ստեղ տվածը Բեկլարյան Ավանես Սեյինը, մի մարդու, որը խորհրդային տարիներին ինքը եղել է իսկապես և պետականամետ, և պետականաշինության գործում եղել է նվիրյալ։ Հենց մեր կարմիր շուկա Ավանը, որ այսօր որպես
քաղաքատիպ ավան, այսպես է գրանցված եղել խորհրդային տարիներին, հենց նրա հիմնադիրը եղել է ինքը։ Լինելով մարզգործկոմի աշխատակից, բարձրաստիճան աշխատակից, ամեն ինչ ստեղծել է, որպեսզի մեր այս վարանդայի ձորակը ամբողջական լինելու համար և հոսք չլինի դեպի դուրս, համակները պահպանելու համար, ամբողջացրել է կարմիր շուկան և ստեղծել է շուկա հասկացությունը, կարմիր շուկա, հենց եկել է տղից, շուկան բացել է, որպեսզի 18 գյուղեր ես, վարանդայի ձորակը ներկայացնով 18 գյուղեր, իրենց գյուղանտեսական մթերքները, որպեսզի և իրար հետ կապը ամբողջանա, և իրենց ավելցուկը բերեն առևտրը զարգանա, և երեք շրջանները ներկայացնող Հադրութի, Մարտունը ու Աստիրանի շրջանների խաչմերուկումա այդ ավանը կառուցվան։ Նրա կինը, Ավանեսի կինը, եղել է ժամանակի մտավորականության, կարելի ասած, առաջնամարտիկը։ Բաքվից ռուսական կրթություն ստանալով, ընտանիք կազմելով Ավանեսի հետ, եկան Ղարաբաղ, Ստեփանակերտ և դե այն ժամանակ գիտենք, ցեղասպանությունից հետո որբ երեխաներ, պատերազմներ, քաղաքացիական պատերազմ, տարբեր առիթներով որբ երեխաներ շատ կային։ Եվ ինքը հավաքագրեց թե Ստեփանակերտում, թե Շուշիում, թե Կարմիր շուկայում, մինչև հիմա էլ ասում են Մանգատունը, երեխաներին հավաքեց, որբ երեխաներին ծնողազուրկ միակողմանի կամ երկողմանի ծնողազուրկ երեխաներին հավաքեց և կրթության նպատակով և նրանց խնամակալության նպատակով։ Եվ դրանից բացի նա Ստեփանակերտում ստեղծեց մասնավոր կրթական տներ, մասնավոր տեղերում կրթություն ստանալու, հավաքեց, հավաքագրեց բոլոր գրագետ խավերին և տվեց մարդկանց 40-ամյա մարդը գնում նստում էր և ճիշտ գրականություն էր սովորում, գրել էր սովորում։ Եվ սա իրենց միտությունը ժողովրդը բարձր է գնահատել, շատ բարձր է գնահատել։ Ուստի դրա համար և Սաթենիկ Բեգլարյանը, որ նվիրված էր, և Ավանես Բեգլարյանը եղել են և պետականաշինության, և ժողովրդագրական բանը բարձրացնելու համար եղել են նվիրյալներ, մեր տողմում եղել են շատ մտավորականներ, մշակույթի աշխատողներ։ Ես անգամ կարող եմ նշել Բեգլարյան Արմենին, որ ապի Լենինան Բաքվում գտնվող եղել է ավագ դասախոսը, պատմության ֆակուլտետի ավագ դասախոսը։ Եվ ոչ միայն նրան, և մնացածները եղել են մշակույթի աշխատողներ։ Մեր տողմի նահապետներից եղել են շատ պատշարներ, արհեստավորներ, որոնք կապված են եկեղեցիների, եկեղեցաշինության մեջ վարպետներ, այսպես ասենք։ Եվ մեր արմատը ներկայացնող և Բալաբեկը և Ղարախանը, իրանք հենց ելել են որմնադիրներ, իրանք ելել են եկեղեցաշին վարպետներ։ Եվ մեր գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցու վարպետը Զարդանաշենի չանվանակոցված եկեղեցի շինարարությունը հենց ինքն է եղել այդ որմնադիրը։ Եվ ոչ միայն, ես ուսումնասիրությունները ցույց տալ, որ այն նույն ձեռագիրը կա նաև տարբեր գյուղերում, կա նաև Մաչկալաշենում, կա նաև Ամարասի վանքի շինություններում, որ վարպետի ձեռքը միշտ էլ երևում է, թե որը որտեղ է։ Եվ խաչքարագործներ կային, շատ խաչքարագործներ, չէ՞ որ եկեղեցաշին վարպետը առանց խաչքարագործի չի լինի։ Նաև մենք ունեցել ենք հոգևորականներ, որոնք թե Ամարասի վանքի որպես ծառայողներ, ես այսպես եմ լսել, որ եղել են եկեղեցու սպասավորներ, թե դպիրներին եղել, թե սպասավորներ, թե սարկավակներ, այդ մասին ես տեղեկություն չեմ կարողացել ճիշտ ասած հավաքեմ, բայց լսել եմ, որ եկեղեցու ծառայողներին եղել և հլու հպատակ ծառայել եկեղեցուն։ Ինչ որ մի տեղ նաև, ինչ որ մի տեղ, այդ գենը
եկել հասելա ինձ։ Եվ ես շատ մեծ սիրով ուսումնասիրում եւ եկեղեցիների պատմությունները, եւ ժողովրդի պատմությունը, եւ անձամբ ինքս 97 թվականից եկեղեցու պատմություն դասավանդելով շատ մեծ ոգևորված, շատ մեծ հաճույքով եւ այսօր եկեղեցու հետ իմ կապը չի կտրված։ Արցախի հոգևոր թեման ինձ ճանաչում եմ որպես Գրիգոր, դպիր Գրիգոր։ Հայրս միշտ պատմում էր իր այդ նախնիների կատարած աշխատանքների մասին, իր հոր կատարած աշխատանքների մասին, ու գյուղում տենց տուն չկար, որ ես չգնայի, ասեին, «Էս քո պապն այս պատշգամբ սարքել, էս տաշտը քո պապին սարքած նա»։ Էս օրորոցը ու ես միշտ հպարտանում էի, որ պապս այդպիսի վարպետ է։ Ու պապիս հայրը, իր պապը, մինչև Ղարախանը, Գրիգորը, իրանք էլի նմանապես Ղարաբաղում հայտնի վարպետներ էին, խաչքարեր կերտողներ էին։ Բացի դրանից, անկախ ամեն ինչից, որ հայրս մանկավարժա, բայց էլի որ իր մեջ էլ կա գենետիկորեն, ինքը շատ լավ պատշար է, ինքը շատ լավ հյուսն է, կատարում է ամեն աշխատանք։ Ու նմանապես էլ իմ եղբայրները, էլի այսօրվա դրությամբ, որ իրանք ավարտել են ինստիտուտներ, բայց արհեստը իրանց մեջ է։ Պարոն Բեգլարյանի ընտանիքը օրծված են այս նկարչական գյուղում։ Բոլոր նկարչությունը սիրում են և մերձպրոցում միշտ ձեր ուրիշները համարել են նկարահանումներ կատարել, այս մեկը մյուս, շատ օրծված, այդ նկարչական գյուղով շատ օրծված ընտանիքը։ Պապական ընտանիքը, ծնողական ընտանիքը 8 հոգուց 10 հոգուց բաղկացած, 28 երեխա, 2-ն անցից վաղաժամ մահացել են, 6 երեխա մեծացել են, բոլորս էլ ընտանիքի տեր դարձել եւ այլն։ Եվ բոլորս էլ հակում ա եղել բոլորիս մեջ այ այսպիսի բաներ անել։ Նկարում էինք, ցանկացած բան, մի տետրում, օգտագործած մեր դպրոցական տետրն էլ նախշազարդված էին բոլորինս։ Մի ձևը մեկը մյուսից լավ։ Հիմա էլ ես երկու երեխա ունեմ, թորնիկ ունեմ, գալիս են այստեղ մեզ տեսնելու, կարմիր շուկայում, Մոն Ստեփան Կերտում։ Եվ մի բան ընկավ ձեռները պրծավ, մի գրիչ, մի թուղթ, իսկ ինձ սկսում եմ նկարել։ Այս գենը, այս ընդունակությունը, այս իծմը եղած նրա մեջ այդ ընդունակությունը բոլորի մոտ էլ կա։ Բնորոշ հատկանիշներից ես ընդեղ նշված ա, որ մենք բարեկամության մեջ, Բեգլարյանները, բարեկամության մեջ մենք այսպես ասենք նվիրյալներ ենք։ Չասենք, թե մեկը մյուսի համար կարող է իր կյանքը նվիրել, բայց մեկը մյուսի համար կարող է այնքան մեծ աջակցություն ունենալ, այնքան մեծ սատար կանգնել ցանկացած մի հարցում, եւ ոչ միայն մեկս մյուսին, այլ նաեւ մեր տոհմակից բոլոր բարեկամների նկատմամբ։ Շատ գրքասեր են, շատ մտավորականներ ունենք։ Բեգլարյաններին հատուկ բնորոշ են հաստատակամությունը, պատասխանատվությունը։ Տոհմի, ազգի, ընտանիքի մասին հիշողությունները մեր օրերում հաճախ արտացոլվում են հենց ծառի տեսքով, ինչը զարմանալի չէ, քանի որ ծառը հանդիսանում է վերարտադրության և զարգացման բնական մոդել։ Այն ունի արմատներ, զարգացում և ճյուղավորում։ Եվ զարմանալի չէ, որ հայկական ավանդույթներում տոհմածառը հաճախ բառացիորեն անվանվում է կենաց ծառ և պատկերվում է հավերժության խորհրդանիշով։ Իսկ ահա տոհմի հզորությունն ու անպարտելիությունը ընդգծելու համար որպես խորհրդանիշ զինանշան հաճախ ընտրվում էր այս կամ այն կենդանու կերպարը։ Արծիվը որպես խորհրդանիշ իր տեղն է գտել ինչպես միջնադարյան տարբեր եվրոպական պետությունների ու ֆեոդալների, այնպես էլ ներկայիս մի շարք երկրների զինանշաններում։ Այն առկա է եղել Բագրատունի, Արծրունի և այլ հայկական հնագույն նախարարական տոհմերի զինանշաններում, և ներկայումս էլ առկա է Հայաստանի Հանրապետության զինանշանում։ Երկգլխանի արծիվը որպես հզորության ու վեհության խորհրդանիշ նաև Բեգլարյանների տոհմի զինանշանում է։ Մզոնիկ մեր զինանշանը, երկգլխանի արծիվը, ես ստը ներկայացրել եմ երկու արծիվներ, սա հենց այնպես արծիվներ չեն, այլ այն նույն արծիվներն են, որ եղան հյուսիսային Արցախի մեծ պաշտպանները։
ընդգիցել եկած եւ ես շատ եմ լսալ որ մեր Ավանես Ամին այսպես ասինք որ իր տանը ունեցելա արծվի ճոտ տանը պահումը եւ երբ որ նրան հարցրել են պատճառը ինչն է խիս այդ արծվի ճոտը պահում արդեն բավականին մեծացալա ասում է տա մեր գերբնա մեր զինանշաննա եւ այդ խոսքից եկած ես հենց զինանշանի վրա նշալ եմ երկգլխանի արծիվ այսինքն մի մարմին երկու գլուխ այսպես եմ ներկայացրել մեծ սիրով կուզենայի հավաքել ինչքան կան բեգլարյանների տոհմից սերուններ ունենք Հադրութու Մարտունիում Շահումյանի շրջանում մենք որտեղից որ սերվել ենք այդ Բալաբիկի Մելիքների ընտանիքը կուզեի հավաքվենք մի հատ ամբողջ այդ տոհմի ինչքան ներկայացուցիչներ ունենք մի հատ նստենք իրար ծանոթանայինք ու շատ լավ կլիներ